Ողջույն սիրելի առաջին դասարանցիներ, նորից մայրենի ժամն է։ Նորից ցեսեմ միայն ես Վիշապիկոս Կարթալիկոսը եւ հետաခրքիր է թե այսօր մեր ընկեր Արաքելյանը ինչ ցանային հանձնարարությունը մեզ ուղարկել։ Եկեք ժամանակ չկորցնենք եւ միանգամից լսենք եւ սկսենք մտածելը։ Գնացիկ։ Ողջույն քարթալիկոս եւ սիրելի աշակերտներ։ Ես արդեն գուշակում եմ, որ դուք գիտեք, թե ինչ հարց եմ տալու, բայց այս հարցը բոլորովին ուրիշ է։ Դրա համար առաջարկում եմ ել ավելի ուրախ դ լսել պատմությունը։ Գինացինք։ Արճամքան ապուրը ամբ նանձրևեց։ Արևն առնացավ, ասեց. «Առնացեիք անտառներ, առնացեիք արտեր, անտարում, արվիապի»։ Արտում արնացան արջը, արջանուկը, աղվեսը։ Արջն ասաց. աղվես, առի այցելենք արջանը, ապուրը անուժանենք։ Աйցելենք արջախբեր, ասած աղվեսը։ Արջը աղվեսը, այցելեցին արջանը, անուշարեցին ապուրը, արջանը ասացին ապրես։ Հիմա ուշադիր իմ հարցը։ Ինչ անսովոր բան նկատեցիք այս պատմության մեջ։ Որպես հույժում կարող եմ ասել, որ աշադրություն դարձնեք բոլոր այն բարերի առաջին տառերին, որոնցով սկսվում է պատմությունը։ Դե, ձեզ հաջողություն։ Դե, ինչ սիրելի երեխաներ, դե եկեք սկսենք մտածելը։ Ինչ հյուրա դուք բան մենք նկատեցինք։ Ինչպես մեզ Հուշեց Ինկեր Արաքելյանը, ուշադրություն դարձնենք բարերի առաջին դարերին։ Անտար առչամուկ, աղвес, արտնացան։ Ի հարկե ճիշտ է կնկատել, բոլոր բարերը այս պատմության մեջ սկսվում էին «ա» տառով, այսինքն սա այս պատմության հյուրահատկությունն է բոլոր բարերը սկսվում են A-տառով։ Եկեք շնորհակալություն։ Գտնենք Հերինակին եւ Անկեր Արաքելյանին, որ այսպեսի հետ ա-տաքեր։ Գիր առաջադրանքեր տվել մեզ։ Իսկ այս 10-ին այսքանը ուշադրիր եղեք, թե ինչ բարերով են սկսվում բոլոր պատմությունները, որ կարդում եք եւ կհանդիպենք մյուս 10-ին։ Առայժм, յուհու։